Այս տարվա մարտին Էրեբունու մի բնակիչ էր դիմել ոստիկանության Էրեբունու բաժին ու հայտնել, որ գումարը մաս-մաս վճարելու պայմանով իրենից ամիսներ առաջ գնել են ավելի քան 13,000 դոլար արժողությամբ իր BMW-ն, բայց գնորդը սահմանված ժամկետներում չի վճարել։ Մայիսին էլ դարձյալ Էրեբունու բաժին էր դիմել մեկ այլ քաղաքացի ու տվել գրեթե նույնաբովանդակ հաղորդում։ Այս դեպքում ևս, ինչպես նախորդում, տուժողին պատճառվել էր առանձնապես խոշոր չափերի գույքային վնաս։ Դեպքերի առթիվ հարուցվել էին քրեական գործեր։ Նախաքննությամբ պարզվել էր, որ երկու դեպքում էլ մեքենաները գնելու պայմանավորվածությունը ձեռք է բերել Էրեբունու բնակիչ Խաչատուր Բեգլարյանը։ Հունիսի 10-ին նրա նկատմամբ հայտարարվել էր հետախուզում, խափանման միջոցը՝ կալանք։ Ձեռնարկված հետախուզական միջոցառումների արդյունքում ոստիկանության Էրեբունու բաժնի ծառայողները հոկտեմբերի 11-ին ժամը 21-ի սահմաններում Նոր Նորքի երկրորդ զանգվածում հայտնաբերեցին 28-ամյա Խաչատուր Բեգլարյանին ու մեքենայով հանդերձ բերման ենթարկեցին բաժին։ Ովքեր տուժել են նրա հանցավոր գործողություններից, կարող են դիմել ոստիկանության Էրեբունու կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102։ Խաչատուր Բեգլարյանը տեղափոխվել է Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ։